Բարև ձեզ, եթերում 911 հաղորդաշարն է։ Տարվա այս սեզոնին տները կամ բնակարանները ջերուցելու խնդիրը օրակարգային է։ Հոսանքով, գազով կամ փայտով այրում կատարող վառարանների հրդային անվտանգության կանոնները չպահպանելու դեպքում հետևանքները կարող են անդառնալի լինել։ Ձմեռն իր լիակատար իրավունքների մեջ է, ջեռուցման հարցն օրակարգային բոլոր ընտանիքներում։ 3 տարի շարունակ տիկին Մարիա Տամփայտե տնակը վառարանով է ջեռուցում, միևնույն ժամանակ գիտակցելով վտանգներն ու հնարավոր հետևանքները։ Ճիշտ չի, բայց ինչ արած։ Ինչ անենք, ասեք։ Ուրիշ կերպ հնարավոր չի, ծխնելույզը վերևը հանելու չի, ասենք կողքի չի, այստեղ որ բան է պատը, քարերով է, դրա համար ապահով է, իսկ որ փայտին կողմը դնենք, բարձի որ հրդեհ կընկնի։ Տունն եմ վառում, եթե տանը չենք չեմ վառում, նայում եմ շուտ-շուտ, ապահովությունը լավ բան է, ես չեմ անտեսում։ Հրդեհների ամենամեծ թիվը գրանցվում է բնակելի հատվածներում, իսկ 90%-ից ավելին մարդկային գործոնի հակահրդեհային կանոնները չպահպանելու հետևանքով։ Ձմռան ամիսներին հիմնական պատճառներից առաջնայինը վառարանների ոչ ճիշտ կամ անուշադիր շահագործումն է։ Գազիֆիկացիան լուրջ տեմպերով առաջ գնաց, հիմա արդեն այդ փայտյա վառարաններից առաջացող հրդեհները էապես նվազել են վերջին տարիներին, դա միանշանակ կարելի ասել, համեմատության մեջ եթե ասենք, բայց իհարկե դեպքերը դեռևս կան, հիմնականում արդեն գյուղական բնակավայրերում է։ Չնայած 90-ական թվականների համեմատ արձանագրվող արտակարգ դեպքերի թիվն էականորեն նվազել է, սակայն հանրային իրազեկվածության մակարդակը մասնագետներն այնքան էլ բարձր չեն գնահատում։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմինը 2019 թվականից մինչև 2021 թվականի ապրիլի 15-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանում արձանագրել է շմոլ գազից թունավորման ընդհանուր 271 դեպք, տուժել է 672 քաղաքացի, որից 32-ը մահացու ելքով։ 2021 թվականին ցավոք սրտի չենք ունեցել նվազման միտում, մինչ այժմ, մինչ դեկտեմբերի 1-ը տվյալներով ունենք արդեն իսկ 91 դեպք, որից տուժել 252 քաղաքացի, ունենք մահվան 8 դեպք։ Հիմնական պատճառները լինում են ապօրինի կետերը, ապօրինի գազաբաշխիչ կետ տեղադրելը, ինքնակամ ինքնաշեն ջեռուցման վառարաններ տեղադրելը, ավտոմատ ջեռուցման վառարաններ տեղադրելը, ծխատարի փակ խցանված լինելը, օդատարը լաթով փակելը քաղաքացիների կողմից, ծխատարը տանիքից համապատասխան բարձրությամբ չբարձրացնելը, որոնք որ առաջացնում են քարշի խնդիրներ, օդատարը չի աշխատում, ծխատարը չի աշխատում, առաջացնում են քարշի խնդիրներ, որը որ բերում է շմոլ գազի թունավորման։ Գազմատակարարող գազմակերպությունը, գիտեք, բնակարաններում տեղադրել այն ազդարարման համակարգերը, մեր ազգամենակցությունը հիմնականում դրանք անջատում է, չգիտեմ ինչ նպատակներ ունի հոսանքի խնայողության դեմ, բայց ես հավաստի ասում եմ, նա ապացուցել է իր արդյունավետ աշխատանքը անվտանգության տեսանկյունից, նրանք շատ արդյունավետ են, և հորդորում եմ ուղղակի այդ ազդարարման համակարգերը չանջատեն։ Մասնագետներն արձանագրում են, էլեկտրական գազով կամ փայտով շահագործվող վառարաններն այսօր էլ շարունակում են տեղադրվել տներում և բնակարաններում, շատ հաճախ չպահպանելով հրդեհային անվտանգության անգամ տարական կանոնները։ Ամենատարածված, ասեմ ձեզ, այն կանոնները անվտանգության, որ ասենք արգելվում է, օրինակ, վառարանները տեղադրել ելքի, մուտքի, ճանապարհներին և թողնել առանց հսկողության։ Վառարանները ցավոք սրտի երբեմն օգտագործում են առանց համապատասխան մետաղական տակդիրների, որոնք ունեն իրենց համապատասխան չափերը, օրինակի համար հնոցի դիմացից դրանք պետք է 30-50 սանտիմետր առաջ լինեն, այդ տակդիրը պետք է լցված լինի 3 սանտիմետր հաստությամբ ավազի շերտով, կողքերից 25 սանտիմետր դուրս գա։ Կարևորագույն, ես կասեի ամենակարևորագույն պահանջներից մեկն այն է, որ պետք է պահպանվեն վառարանի և հարակից գույքի միջև հակարդյային միջ տարածությունները, սկսած 70 սանտիմետրից մինչև 1.5 մետր, բայց ցանկալի է ինչքան հնարավոր է ավելի այդ տարածությունը մեծ լինի, որպեսզի ջերմային ազդեցությունից չբռնկվեն այդ իրերը, գույքը։
Չնայած վառարանների շահագործման անվտանգության կանոնները հիմնականում ընդհանուր են, սակայն կախված վառելանյութի տեսակից կան նաև տիպիկ պահանջներ։ Էլեկտրական հաբ պարագաները, տաքացուցիչները պետք է միացված լինեն սարքին վարդակներից, դուք տեսած կլինեք վարդակները մեր կենցաղում շատ է հաճախ հանդիպում, էլեկտրական վարդակների այդ անցքերից մեկը սևացած, մոխրացած է, դա ջերմային ազդեցության հետևանք է, դա նշանակում է, որ այդ վարդակը անսարք է, և չի կարելի խստի վարկելու, դա շահագործելու ուղղակի պետք է փոխվի։ Աշված հաղորդալարը չլինեն, մեկուսիչները շատ դեպքերում աշված են լինում կամ ջերմահալված են լինում, նրանք արդեն օգտագործման շահագործման ժամանակ կարող են կաշմիացում ընդդական հաղորդալարում տեղի ունենալ կաշմիացում, որում կհաջորդի հրդեհը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը չունի որևէ գործառույթ, որ կարող է իրականացնել բնակելի տարածքներում։ Փոխարենը մասնագիտական աշխատանքներ են կատարում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները, որոնք ունեն համապատասխան լիցենզիաներ վառարանների տեղադրման, շահագործման, սպասարկման հետ կապված։ Ինքնաշեն անվտանգության կասկածելի աստիճանով վառարանները կարող են ծանր ու անդառնալի հետևանքների պատճառ դառնալ։ Մասնագետները խորհուրդ են տալիս նախընտրությունը տալ գործարանային արտադրության պաշտպանական ուժեղ համակարգերով ոշտված ջեռուցման համակարգերին։ Կրակմարիչները հրդեհի տարածումը կանխող լավագույն միջոցներից են։ Դրանք պետք է հասանելի լինեն յուրաքանչյուր բնակարանում, մեքենայում, աշխատավայրում, հանրային նշանակության շենքշինություններում։ Արդյոք կրակմարիչները լայն տարածում ունեն մեր երկրում։ Հակահարդային անվտանգությունը ենթադրում է, որ մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած հնարավոր իրավիճակի։ Հակահարդային միջոցները առաջին հերթին կրակմարիչները պետք է հասանելի լինեն յուրաքանչյուր բնակարանում, մեքենայում, աշխատավայրում, հանրային նշանակության շենքշինություններում։ Եթե այդ խնդիրներն աշխատավայրերում, հանրային նշանակության շենքշինություններում լուծված է համապատասխան կառույցների կողմից, ապա մեր բնակարաններում քաղաքացիներս հիմնականում անտեսում ենք դա։ Այնուամենայնիվ, հարկավոր է արդյոք կենցաղում պահել կրակմարիչ։ Կրակմարիչները դրանք հրդեհաշիջման առաջնային միջոցներ են, որոնց ճիշտ և ժամանակին օգտագործումը կարող է մեզ օգնել խուսափել հրդեհի ավելի բարձ զարգացումներից, ինչ չէ նաև փրկեր կյանքեր այս պարագայում։ Դրանք հրդեհի տարածումը կանխող լավագույն միջոցներից են։ Շարժական, արտադրական, տարբեր չափերի և ծավալների, ըստ հրդեհաշիջող նյութերի ևս տարբեր են։ Ըստ իրենց հանգցնող նյութի լինում են փրփրային, գազային, փոշային և համակցված։ 1 կիլոգրամից մինչև 100 կիլոգրամ լինում են կրակմարիչներ, նախատեսված նաև մեքենաների համար, 1-ից 2 կիլոգրամը մեքենաների համար է նախատեսված։ Հայաստանում կրակմարիչներ չեն արտադրվում, ներգրվում են տարբեր երկրներից, սակայն սպասարկումը կատարվում է տեղում։ Կան պահպանման հստակ ժամկետներ, նշում է ներմուծով ընկերություններից մեկի ներկայացուցիչը։ Բոլոր տեսակի կրակմարիչները 5 տարու գործանային ժամկետի մեջ են իրենք, 5 տարուց հետո վերալիցքավորումը կատարվում։ Միայն այնի թույլատրության լիցենզավորված կազմակերպություն պետք լինես, որ լիցենզիա դու դրա համար պետք է ունենաս, որ այդ ստանոկներով դու իրավունք ունես աշխատել, վերալիցքավորում կատարել։ Վերջին տարիներին այդ կարևոր սարքերի նկատմամբ հետաքրքրությունն աճել է։ Էդգար Մարուկյանը դա բացատրում է նրանով, որ ազգաբնակչությունը սկսել է ավելի մեծ ուշադրություն դարձնել հրդեհային անվտանգությանը։ Հիմնարկությունների, նորակառուց շենքերի, օֆիսային տարածքների շատ է ակտիվացել այդ ոլորտը, շատ են ձեռքբերումներ լինում, որովը շատ լավ է։ Մարդիկ հասկանում են, որ դա ուղղակի ձևի համար չի, դա պահանջա, որ պտի լինի ապահովություն անվտանգության կանոններ։ Իդեպ կրակմարիչներ օգտագործելիս ևս անհրաժեշտ է պահպանել օգտագործման կանոնները, ոչ պակաս կարևոր է ժամանակի հաշվարկը։ Կրակմարիչն օգտագործելիս կրակից ամենաարդյունավետ հեռավորությունը 6-ից 8 ոտնաչափն է։ Շտապելիս երբեմն մարդիկ կրակին շատ մոտ են կանգնում, այդպիսով նպաստելով դրա տարածվելուն։ Փոշային և գազային կրակմարիչների արտանետած նյութերից կարող է շնչարկելություն և ալերգի առաջանալ։ Հրդեհը մարելուց հետո պետք է սենյակն օդափոխելու համար պատուհան բացել և արագ լքել տարածքը։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության փրկարար ուժերի վարչության հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման ավագ հրահանգիչը հորդորում է պահպանել հակարդային անվտանգության կանոնները։ Ուզենայի նաև հորդորել մեր ազգաբնակչությանը, ձեռքի տակ միշտ ունենան կրակմարիչներ և ժամանակ առ ժամանակ աչքի տակով անցկացնել և կարդալ կրակմարիչներից օգտվելու անվտանգության կանոնները։ Thank you.
Շաբաթվա ընթացքում գրանցված արտակարգ դեպքերի մանրամասները քրոնիկոնում։ Դեկտեմբերի 16-ից 22-ից նկատ ժամանակահատվածում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 493 դեպք և պատահար, որոնցից 209 արտակարգ։ Կենցաղային դեպքերով կանչերի թիվը 157 է։ Ճանապարհատրանսպորտային 93 պատահարի արդյունքում տուժել է 108 քաղաքացի։ Գրանցվել է հրդեհի 81 ահազանգ։ Դեկտեմբերին բնակելի շենքերում բռնկված հրդեհների թիվը 19 է։ Նախորդ տարվա նույն ամսվա հետ համեմատած ցուցանիշների աճ չի նկատվում։ Դեկտեմբերի 18-ին ահազանգ է ստացվել, որ Դարակերտ գյուղում կացայատանը պայթյուն է տեղի ունեցել, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել, փլուզվել են կառուցատարերը։ Հրդեհաշի ջումն իրականացրել են Արարատի մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ և Երևան քաղաքի փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Դեկտեմբերի 19-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Բաշինջարյան փողոցում գտնվող շենքերից մեկի մոտակա ավտոտնակում այրվում է ավտոմեքենա։ Դեպքի վայրն մեկնել Երևան քաղաքի փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատներից 2 մարտական հաշվարկ և ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խումբը։ Նշված ժամանակահատվածում 41 ահազանգ է ստացվել հանրապետության տարբեր տարածքներում արգելափակված ավտոմեքենաների վերաբերյալ։ Դեկտեմբերի 21-ին Արտաշավան գյուղում Տարերի Պուրակ կոչվող տարածքի մոտակայքից ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհ երթևեկելի հատվածից և արգելափակվել ձյան մեջ։ Փրկարարները նշված հատվածում արգելափակումից դուրս են բերել մոտ 60 ավտոմեքենա։ Սյունիքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Զանգեր կոչվող հատվածում ավտոմեքենաներն արգելափակվել են ձնակույտի մեջ։ Արգելափակումից դուրս է բերվել մոտ 200 ավտոմեքենա։ Այսօրվա համար այսքանը, հետևեք 911 հաղորդաշարին յուրաքանչյուր ուրբաթ առաջինի լրատվական ալիքի եթերում։